Հա դժվար է, հեշտ չի։ Բայց հեշտ չի ոչ թե նրա համար, որ մենք հոգ ենք տանում թալանչիների համար, մենք հոգ ենք տանում մեր պետության համար։ Մենք ուզում ենք մեր պետությունում ինստիտուտ կայացվի։ Որովհետև այո, մենք ինչ ասես կարանք անենք, համարելով որ ինչ, բայց դրանից ինչ ենք մենք դառնալու որպես պետություն եւ որպես հանրություն։ Կան այդպիսի երկրներ, կան այդպիսի երկրներ, եւ կան մարդիկ, որոնք ուզում են մեր երկիրը տանեն, կան երկրներ, որ պատերի տակ շարում են, գնդակահարում են, պատերի տակ շարում են, գնդակահարում են, պատերի տակ շարում են, գնդակահարում են, ասում են խվայ, էս ինչ լավ էր, սիրտս հովացավ։ Հետո հասկանում են, որ բանի, որ երկրի փոխարեն ստացել են մի հատ, ինչ ասեմ, որ կոռեկտ հնչի։ Երկրի փոխարեն ստացել են մի հատ, ենթադրենք, խորշ, գոմ։ Կան այդպիսի երկրներ ու համոզված եմ, բան նույնիսկ այդ գլուխները վերցրեց, ինձ պարել են, վայ, էս ինչ լավ ա, սրա գլուխ կտրեցինք, էս բանի ոտն է, էս Չինգիզ խանի ոտն է, էս էլ բանի պճեղն է, էս էլ տանում եմ տնիցս կախեմ։ Հա, բայց արդյունքում ինչ, հետո, дальше, потом։ Ուտեն շարունակ, ուտեն շարունակ։ Հա, ոչ մեկ ինձնից շատ ասում են, ոչ նեղվի, ոչ ներվայնանա, որովհետև այդ ամեն ինչի անձնական պատասխանատվությունը ինձ վրա է։ Բայց հաջորդ հարցը կա, արդյունքում մենք ինչ ենք ուզում ունենալ որպես երկիր, ինչ ենք ուզում ունենալ։ Որ դու ինչ որ մեկին տալիս ես սպանում, իրան տալիս ես սպանում, ինքը ավարտվեց։ Այն մնացած ամբողջը դու ես դեֆորմացվում։ Դու ես դեֆորմ, դու ես դառնում մարդասպան, դու ես դառնում հանցագործ, դու ես դառնում ամենավատ բաները։ Հա, բայց դու բան ես արել, այդ ասել ես, վայ, սիրտս հովացավ։ Ես մեր երկիրը տենց չեմ պատկերացնում։ То եթե հանցագործ են, ո՞ւր են փախնելու։ Ո՞ւր են փախնելու։ Ընդհակառակը, այդ մարդիկ բան են անում, շատերը կան, ասում են, մեզ հետ բանը անմարդկային ձևով են վարվում, այս 7 տարի է քոր դանակով մորթում են, տենց է չեմ մորթում։ Այդ տեսակետն էլ կա։